Ամեն տարի հայտարարում ենք կոնկրետ թեմա, որի շրջանակներում գրագրողների աշխատանքները ինչ-որ մրցութային փուլեր են բացվում։ Այս տարի մեր հայտարարությունը բարձրաձայն չէր, մենք ուղղակի հետևում ենք գրագրողների աշխատանքին, տեսնելու համար, թե կրթության ոլորտում, կրթությունը Հայաստանում թեմայի ներքո, ինչ նյութեր կան, ինչպես է լուսաբանվում ոլորտը, ինչ հետաքրքիր դինամիկա կա, շորտլիստ էր եղել կամ գոնե նախնական փուլն անցել էին 35 աշխատանքներ, հաշվի առնելով բոլոր լրատվամիջոցները, եւ օնլայն մեդիան, եւ տպագիր մամուլը, եւ հեռուստաընկերությունները, եւ ռադիոընկերությունները։ Հեռուստաընկերություններից որքան էլ դա զարմանալի էր, անկեղծորեն չէի սպասում, որովհետեւ ամեն տարի պատկերը բոլորովին այլ է եղել, բայց այս տարի ուրախությամբ, մեծ ոգևորությամբ ասում եմ, որ շատ հեռուստաընկերությունն է ստանում տարվա մրցանակը։ Շատ շնորհակալ եմ։ Համեցեք մեր աշխատանքը գնահատելու համար։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ։